Լուսաւորչավան Սուրբ Միւռոնը, որպէս հայ մարդու ինքնութեան դրոշմ, կենդանի կապ է անցեալի, հոգեւոր յիշողութեան եւ հաւատքի միջեւ։ Սաղարթի նոր հաւաքածուի եօթերորդ աշխատանքն ամփոփւում է Սուրբ Միւռոնի եւ Է տառի միահյուսմամբ։ Է-ն աստուածային մաքուր ներկայութիւն է, Միւռոնը՝ սրբագործող շունչը։ Է-ն հնչում է ներսից, Միւռոնը հպվում է արտաքուստ, երկուսն էլ միեւնոյն ճշմարտութեան մասին են. լինելը լոյս է, եթէ այն կապուած է արմատիդ հետ։ Սուրբ եւ կանաչ Միւռոնը միաժամանակ անցեալ է եւ ներկայ, էութիւն է, բալասանի եւ ծաղկաբոյրի անուշահոտութեամբ քրիստոնեայի մշտանորոգ առաքինութեան դրոշմն է։ Ապրենք եւ արարենք, լինենք կենդանի ժառանգութեան խօսուն վկաները։